Հոկտեմբերի 6-ին մրցանակաբաշխությամբ ամփոփվեցին Ծիրանի ծառ էթնոգրաֆիկ ֆիլմերի առաջին միջազգային փառատոնի արդյունքները Հայաստանցի եւ Ֆրանսիայից, Էստոնիայից, Գերմանիայից, Չեխիայից, Թուրքիայից, Ռուսաստանից եւ Միացյալ Նահանգների ժամանած կինոգործիչների մասնակցությամբ։ Ծիրանի ծառ էթնոգրաֆիկ ֆիլմերի միջազգային կինոփառատոնը մի խումբ կինոգործիչների, կինոգետների, քննադատների եւ ռեժիսորների նախաձեռնություն էր, որը իրականություն դարձավ ժողովրդական արվեստի հանգույց հիմնադրամի հովանավորությամբ։ Ծրագրում ընդգրկվել է 23 վավերագրական ֆիլմ։ Ֆիլմերը խթանում են, որ բացահայտվի, վերակենդանանա եւ սերունդներին փոխանցվի ազգային ժառանգությունը, ասում է Ծիրանի ծառ միջազգային կինոփառատոնի գլխավոր քարտուղար Գարեգին Զաքոյանը։ Ըստ նրա, մեր օրերում դա պատշաճ ուշադրության չի արժանանում կինոռեժիսորների ու սցենարիստների կողմից։ Փառատոնի նպատակն է նախ մեր երիտասարդ կինոգործիչների ուշադրությունը հրավիրել դոկումենտալ կինոյի այս ոլորտին, որը ամենահարուստ, ամենահետաքրքիր ոլորտն է։ Սա մեկ։ Երկրորդը նպատակն է մեր ժողովրդական արվեստը, մեր նիստուկացը, էթնոգրաֆիան եւ անտրոպոլոգիան մեր հանդիսատեսին, այսինքն մեր ժողովրդին այսօրվա ցույց տալ դրա միջոցով։ Երրորդը օտար երկրների էթնոգրաֆիային, անտրոպոլոգիային ծանոթացնելն է։ Լավագույն ֆիլմերի ընտրությունը կատարել է մասնագիտական ժյուրին։ Միմյանց լրացնող երկու գաղափարները, էթնոգրաֆիան եւ ֆիլմը, ինքնաարտահայտվելու ազդեցիկ միջոցներ են։ Դրանց շնորհիվ հնարավոր է տեսնել հին ավանդույթները, ներկայի կարիքները եւ ապագայի տեսլականը, կարծում է կինոփառատոնի ժյուրիի անդամ Սուրեն Հասմիկյանը։ Գրեթե չկար ֆիլմ, որտեղ մենք չտեսանք փախստականեր երևույթը։ Սա ի՞նչ է նշանակում։ Որ սա գլոբալ երևույթ է դարձել։ Լուրջ վտանգ է սպառնում մարդկությանը, եթե այդ հարցերին մենք չկարողանանք լուծում գտնել, արդեն չկարողանանք ոչ միայն որպես հանդիսատես, այլ որպես քաղաքացիներ։ Մրցութային կարճամետրաժ անվանակարգում հատուկ մրցանակը ստացավ Իրանից Սայիդ Հադադիի «Ահա Թեհրանը» ֆիլմը։ Նույն անվանակարգում գրանդ-պրին հանձնվեց Լեհաստանից կինոռեժիսոր Մոնիկա Պավլուչոկին, «Երբ ես թռչուն եմ» ֆիլմի համար։ Լեհ կինոռեժիսոր Մոնիկա Պավլուչոկի ֆիլմը պատմություն է թայլանդական գյուղերից մեկում բնակվող մի կնոջ մասին։ Մուլանի կյանքը հեշտ չի, ստիպված է եղել լքել հարազատ գյուղը, թողնել միակ աղջկան և ապաստան գտնել Թայլանդում։ I like festivals and I like to participate. Ես սիրում եմ մասնակցել փառատոների։ Ինձ համար ամենակարևորն այն է, որ փառատոների միջոցով մոտենում եմ մարդկանց։ Ֆիլմերն իհարկե կարևոր են, սակայն 60-70 փառատոների մասնակցելուց հետո միևնույն է, ինձ համար մնում է մարդկանց հետ շփումը եւ նրանց հետ ծանոթությունը։ I think it is quite Կարծում եմ, սա լավ փորձ է մեզ համար, քանի որ առաջին անգամ ենք մեր ֆիլմը ներկայացնում Հայաստանում։ Մեր երկիրը համատեղ պատմություն ունի ձեզ հետ, եւ անձամբ ինձ համար էմոցիոնալ եւ զգացմունքային էր այստեղ լինելը։ Հուսով ենք, որ կկարողանանք շարունակել համագործակցությունը եւ առաջիկայում աշխատել միմյանց հետ։ Մրցութային լիամետրաժ անվանակարգում ժյուրիի հատուկ մրցանակը ստացավ Թուրքիայից Կազիմ Օզին, լինում է չի լինում ֆիլմի համար։ Նույն անվանակարգի գրանպրին բաժին հասավ Գերմանիայից Ռոզմարի Բլանկին, Բերլինյան օրագիր ֆիլմի համար։ Հայաստանի կինեմատոգրաֆիստների միությունն էլ իր հերթին երկու հատուկ մրցանակ հանձնեց Իրանից Համիդ Ջաֆարիին, այսպես խոսեց ավակը, և Հայաստանից Բենյամին Գևորքյանին, հեռու մոտիկ ֆիլմերի համար։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։